Հասարակությունն այսօր պատրաստ չէ ընդունել թմրամոլներին։ Արարատյան Հանրապետական թեմի կախվածություն ունեցող անձանց հոգևոր աջակցությանն ուղղված սեմինարի արդյունքների մասին խոսելիս նման կարծիք հայտնեց Սուրբ Զորավար Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գրիգոր Քահանա Գրիգորյանը։ Նա նշեց, որ այդ հարցում կարևոր է ընտանիքի աջակցությունը։ Հիմնական աշխատանք նաև տարվում է իրենց ընտանիքի անդամների հետ, հարազատների հետ, ընկերների հետ, որտեղ ընտանիքի անդամները երբեմն իրենք չեն գիտակցում, որ իրենք էլ են հիվանդ, երբ որ իրենց ընտանիքում ունեն թմրամոլ։ Եվ սկզում պետք է, որ աշխատանք տարվի իրենց հետ նախ, իրենք վերագտնեն իրենց, որպեսզի կարողանան նաև իրենք օգնել իրենց թմրամոլ հարազատին։